Բարձր խոլեստերին, աթերոսկլերոզ, ճնշման տատանումներ, սրտի անբավարարության խնդիրներ։ Կան երկու հետաքրքիր վարժություններ, որոնք կիրառելով տանը դուք արդեն իսկ պայքարում եք այս խնդիրների դեմ։ Միասին եկեք փորձենք աերոֆլեքս շնչառական տեխնիկայով ուղղակի ձեռքերը բռունցք անել առջևում եւ ահա այսպիսի դանդաղ ամպլիտուդան փոքր շարժումներ։ Հաջորդը շարունակում եք կողքերում։ Ո՞րն է այս վարժությունների գաղտնիքը։ Առաջինը թթվածինը այրում է ավելորդ ճարպը, խոլեստերինը։ Երկրորդ, փոքր շարժումները ծայրամասերում ստիպում են արյան ճիշտ միկրոցիրկուլյացիայի, որի արդյունքում տոքսինները, նստվածքները սկսում են մաքրվել անգամ ծայրամասային անոթներից։ Հիշենք, մեր առողջությունը մանր անոթների կամ մազանոթների աշխատանքում է։ Այնպես որ սովորում ենք ճիշտ շնչել, կատարում ենք շատ խորհուրդ վարժություններ, որոնք տրվում են աերոֆլեքսում, իսկ իհարկե խորքային վերականգնումները միայն կենտրոնում կամ օնլայն մեր մասնագետների հսկողությամբ։